Ողջույն, սիրելի հայրենակիցներ, սիրելի Facebook-յան ընկերներ, սիրելի թիմակիցներ, բոլորիդ ողջունում եմ, բոլորիդ շատ սիրում եմ ու հարգում եմ ժողովուրդ ջան։ Նաև ուզում եմ ողջունեմ իմ բոլոր թիմակիցներին, բոլոր ղեկավարներին, նաև ողջունում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին, պարոն վարչապետ, դուխով դուք մենակ չեք, մենք կանգնած ենք ձեր կողքին, գիշեր ցերեկ միշտ արթուն ենք, ամբողջ հայ ազգի 90%-ը կանգնած է քո թիկունքին։ Ինչ անում եք, շատ ճիշտ եք անում, այո, պետք է մաքրենք մեր եկեղեցին բանդայից, նախկին թալանչիներից, այո, կան նաև այն հին թալանչիներից, ովքեր որ նաև հիմա աշխատում են ու տակից հակաբաներ են անում, դուք սպասեք, ձեզ էլ հերթ կա, դուք հերթի մեջ եք, մի մոռացեք, որ դուք հերթից դուրս եք կամ ձեզ մոռացել ենք։ Այդքան է ժողովուրդ ջան, ուզում եմ անդրադառնամ մեր ձևով շարժման, չգիտեմ, ակտիվիստ ասեմ, ստեղծագործ ասեմ, ինչ ասեմ, բանաստեղծ ասեմ, Նարեկ Կարապետյանին։ Նարեկ ջան, ուշադի լսի, եղբայր, դու շատ վատ բան ես ձեռք բերել, եղբայր։ Սիրում ես գնաս գյուղերով, քաղաքներով ման ես գալիս ու փորձում ես այտենց քո մասով մեր թիմին, մեր թիմակիցներին, նախարարներին, չգիտեմ, վարչապետին, բոլորիս մրոտելով ման ես գալիս։ Քո նման ու քեզանից մի վատ բան է, մեր թիմակիցներից մեկն էլ կա, որ սովորել է այդ ձեռք բերում է, էլի էդի, որ թիմի ներսում մրոտեն մեկը մեկին, բայց դա սխալ ձեռք բերում է, ժողովուրդ ջան։ Եկեք չփորձենք մեկս մեկից հետևից խոսանք, մեկս մեկից փորձենք մրոտել, թե չէ նենց կմրոտեմ, որ առավոտից իրիկուն փորձեք, լվացվեք, այդ մուրը չանցնի ձեր դեմքերից ու ձեռքերից։ Այդ քեզ Նարեկ ջան, մեկ էլ այն մարդկանց, ովքեր որ թիմակից կլնեն, թե թիմից դուրս կլնեն, թե ընդհանրապես ով ուզում է լինի, հետևից կնգա նման մի խոսացեք ու մարդկաց անտեղի տեղը մի մրոտեք, որովհետև դուք այնքան թույլ եք, որ դեմից չեք կարող խոսակ, հետևից կնգա նման բամբասանք եք անում։ Նարեկ ջան, այդքան է քեզ, եղբայր, որ այտենց Պապոյան Գևորին ես թերագնահատում, էկոնոմիկայի նախարարին, ընդե գինուց ես խոսում, գինեգործությունից ես խոսում, չգիտեմ, ընդե ստա մի բան էլ կա, տեղ գյուղից ես խոսում, ասում ես մամաս տեղ գյուղից է, չգիտեմ, բանը, տենց հարյուրավոր հեկտարներով հողեր եք տվել ադրբեջանցիքին, անասնապահությունը արդեն վերացել է, այտենց լավ մտածում ես տեղ գյուղի մասին, որ մամա այդ գյուղն է, եղբայր, բա հովանավորի, տես մեծ փողերի հարստության տեր մարդ ես, մի քիչ անասունով օգնի, մի քիչ մարդկանց այտենց էլի, պետությունից թալանացը տար գոնե ժողովրդին տվեք, ինչ ես նստել ես քեզի տես լոլոներ ես կարդում, մտածում ես, թե դու այտենց բեսան պարտոնյալ ես, մարդիկ քեզ լսում են ու տենց էլ հասկանում են։ Ուղղակի եղբայր, քեզ զգուշացնում ենք բոլորս մեր թիմով, թիմակիցներով ու երկրի ամբողջ ժողովրդով։ Դու չփորձես մյուս անգամ կգնաս գյուղերով, քաղաքներով, ուր ուզում ես գնա քո այդ ախրանիկների, չգիտեմ, այդպես ջպերով բանով, որ եթում ես մարդկանց խաբում ես գյուղացիքին, թե ձեր համար զավոդներ են կառուցելու, կաթի գինն են բարձրացնելու, չգիտեմ, խաղողի այգիներ են կառուցելու, գինու գներն են քանելու, կայնակի տենց բաներ ընկեր, տես բաներ քեզ մի թույլ տուր, մենք քեզ շատ խիստ նկատողություն ենք տալու, դրանից հետո իսկ թվում է կհասկանաս մարդկանց հետևից խոսալը ու մրոտելը ինչ վատ բան անգեր։ Չգիտեմ, մտել ես քաղաքական դաշտ ես մտել, բայց ես զարմանում եմ, նստում եմ, լսում եմ, խելքը գլխին բան չես խոսում։ Բեսամ շատ սուտ խոսան տղա ես դու, սուտ խոսալու հետ բեսամ երևի սեր ունես ընկեր։ Չփորձես իմ թիմին
ու թիմակիցներին նախարար կլինի, մարզպետ կլինի, ով ուզում է լինի, ու չփորձես նաև վարչապետի անունը տաս։ Դու այդ իրավունքը չունես, տալողը տվեց ու տեսար ուր է տալողը։ Կես դրել ես արտոնյալ տղուտեղ չգիտեմ, սպասի դու հերթի մեջ ես։ Ասեմ իմացի դու հերթի մեջ ես, քո հերթն էլ է գալու։ Այս կսարքենք, այն կսարքենք, այս երկրում ինչ եք սարքե դուք։ Այնոն էլ ասում ես դպրոցի դռները փակել են 3-4 գյուղի դպրոց չկա։ Այտենց հարուստ տղա ես, այտենց ժողովրդի գյուղի երեխաների մասին մտածող ես, մենք դպրոց կառուցի, մանկապարտեզ կառուցի։ Ինչ ես արել դու։ Սա երկիրը թալանեցիք, սա փողերը կերակ, հիմա դարել ես այտենց բեսամ հայրենասեր։ Ես էլ եմ զգուշացնում քեզ։ Այդ սուտ խոսալը ձեր բերովի է ոնց որ քո մոտ։ Էլ եմ ասում, քո նման մի հատ էլ մեր թիմի ներսում կա, ոնց որ քեզանից խոնավություն է քաշել։ Այտենց բանը ասում են էլի, էս այն արե, չգիտեմ ով ինչ։ Հերիք եղավ բոլ եղավ ժողովուրդ ջան։ Եկեք իրար համ սիրենք, համ հարգենք։ Քաղաքական դաշտ ես մտել, չգիտեմ, քո ձևով ես անում, ում ձևով ինչ ես ուզում անես։ Մարդկանց անունները մի տուր, ումի մրոտի, եղբայր։ Եթե անուն տալով լինում մրոտելով էլ ես էլ եմ ասում, մնաց կմրոտենք։ Առավոտից իրիկուն լվացվես ջրով, ոչ ձեռներիդ մուրը կանցնի, ոչ էլ երեսներիդ մուրը։ Էդի լավ իմացի դու։ Կամ են Էդմոն Մարուկյանը։ Մեկ որ առաջ ասում է բանը, ես քպետ մատաղուտելու չեմ էթա։ Խի քեզ մատաղուտելու կանչում են։ Դու այդքան խի կաս, դու այդքան ինքնասիրություն ունես, որ մարդիկ քեզ մատաղուտելու կանչեն, մտել ասում ես քպետ մատա։ Դու որ թողան քպեի ոտերներ կլվաս ջուրը կխմես։ Հասկացար։ Խելքը գլուխը թավակի։ Ամբողջ կյանքը տտես կլավուզնիկ ես եղել էլի։ Ինչ ես եղել։ Ինչի ես հասել դու։ Դու քո թիմով։ Հենա քո նման, չգիտեմ, մտես մի քանի հատ կուսակցական նախարարներ ու նախագահներ են եղել ժամանակին, ինչ են եղել, չգիտեմ։ Ինչի եք հասել դուք։ Մենք ունենք երկրի ղեկավար, ամբողջ կյանքներդ կերազեք ու մենք բոլորս երազել ենք, որ նման մարդ կա մեր երկրում ու ժողովրդի կողքին կանգնած։ Ասո տված մարդ, դա Նիկոլ Փաշինյանն է, դե միշտ իմացեք։ Ու ժողովուրդը հասկացողը հասկանում է, ով էլ չի հասկանում ձեր նման չորա գլոխները։ Այն մարդիկ են, ովքեր որ չեն հասկացել ու տարիներ շարունակ կտեց մի կիլո բրինձով, չգիտեմ, ձավարով, տուկի թելերով, այտենց մարդկանց գլոխը մտել է մենակ այդ դրա մասին, որ երբ են բերելու մի կիլո ցորեն տան, մի կիլո բրինձ տան կամ մի լիտր սայլարկա տան, տուկի թել տան։ Սա պետությունը։ Եկեք նստենք, կառուցողական լինենք, մեկս մեկից ոչ սևացնենք, ոչ մրոտենք։ Եկեք մեկս մեկից գնահատենք, ինչով կարանք օգտակար լինենք մեր պետության ու ժողովրդին։ Հերիքա ժողովրդի անունից խոսակ, ժողովրդին հետա խապեկես ենք տալիս, են ենք տալիս, ամեն հետա լուծը գործ արա։ Կարաս մի հատ լավ բան արա այդ գյուղի համար։ Ներդրումներ արա։ Այդ մեզ ու խոստումներ տալիս ես, նստում ես, գալիս ես, մտնում ես ուղիղ, եթե չգիտեմ, դե Պապոյան Գևորին ես փնովում, բան գինուց ես խոսում, կայնակից ես խոսում։ Կամ դու իշ գիտես կայնակը երբ արտադրվե, որ թվականին է ստեղծվե, նստել ես բաներից ես խոսում, այս բանից պետք է խոսա, որ խելքը հասնի կամ էլ գոնե տեղյակ լինի, գոնե իմանա էդի ինչի մասին է խոսում։ Եղբայր, ես քեզ էլի զգուշացնում եմ, որպես թիմակից, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, չփորձես իմ թիմին կամ իմ թիմակիցներին մեկին անկախ նրանից ով ուզում է լինի, մեկը փորձի վատ բան ասի։ Իմ համար դա սրբություն է, իմ համար դա անկեղծ ընտանիքահունկերություն է, ես կյանքում թույլ չեմ տա։ Այդ երեք են լրագրողը, որ ինձ հարցնում է, բայց այդ քրեական գործերն ինչ եղավ։ Այդ քրեական գործերը գիտես ինչի համար է եղել, որ իմ թիմին, երկրի ղեկավարին քրֆելու համար։ Ես թույլ չեմ տվել։ Միջև հիմա էլ թույլ չեմ տա։ Մեկը փորձի իմ թիմակիցներին ու երկրի ղեկավարին մոտը քրֆի։ Ես էլ եմ ասում, անկախ նրանից ով ուզում է լինի, ում դուր կգա թե չի գա, ես իմ արժանապատվությունն էլ եմ պահելու, իմ թիմին էլ ու թիմակիցներին էլ բոլորին էլ։ Թույլ չեմ տա մեկը փորձի իմ թիմակիցներին մեկին վատ բան ասի։ Ես բոլորից սիրում եմ, բոլորիդ հարգում եմ, եկեք բոլորս իրար հարգենք։ Ժողովուրդ ջան, դուխով եղեք, կանգնել ենք մեր երկրի, պետության, հայոց բանակի, երկրի ղեկավարի կողքին։
Բոլորից սիրում եմ ժողովուրդ ջան։ Լավ եղեք, դուխով եղեք, կհանդիպենք։